Այս իշխանությունները եկած չեկած գյուղատնտեսության նախարարությունը փակեցին։ Ինչու՞։ Իրանք գիտեին, չէ՞, որ նախարարություն չլինի, գյուղատնտեսությունը կսկսի ընկնել։ Գյուղատնտեսությամբ զբաղվողների փողը կնվազի։ Հողից ստացած եկամուտը կնվազի, հողի գինը կընկնի։ Ով դրանից կշահի։ Նա, որ այդ հողը էժան կառնի, կամ իր համար, կամ թուրքերի համար, որ հետո թուրքերը գան ստեղ եւ հայերին բատրակ սարքեն։ Դա համար ասում են, գյուղատնտեսությունը լինելու է մեր ուշադրության կենտրոնում։ Աջակցելու ենք մարդկանց մշակել իրենց հողը ավելի բարձրարժեք արտադրանք ստանալու համար, որ մենք Երևանում ուտենք հայկական արտադրության պանիր, կարագ, միս, երշիկ, այլ ոչ թե 40-50%-ով մեր վայելահողերը չեն մշակվում, սենց որբի նման ընկած դրսից ցորեն են մուրում, հետո ասում են՝ վայ, տեսեք ինչ լավ եղավ, չորրորդ կարգի ցորեն ստացանք Ադրբեջանով։ Ուստի, սիրելի էրեբունեցիներ, սիրելի հայեր, որպեսզի մենք ունենանք զարգացած, գիտելիքահենք, արդյունաբերական պետություն, այն ինչ որ ունեինք տարիներ առաջ,